լավ էլ ճանաչեցի։ Տեսնում եմ չես մոռացել։ Խեղդում եք, բաց թողեք։ Ես դա դեռ ժամանակ պիտի անեի։ Ինչ եք ուզում ինձանից, բաց թողեք։ Ուզում եմ մի քանի հարցի պատասխանես։ Թող ինձ ասում եմ։ Դու էր այն գիշեր զանգել կնոջս։ Լուրջ գնում ենք։ Արա, բա ոնց համուճը։ Բայց աղջկան ասել ես արդեն։ Մխոջան, մխոջան, մխոջան։ Ջելը տանուշերը, ջոգիերը, դու մելոյի գագուչ ես։ Այո, ճիշտ է։ Էյերը։ Ես էլ ոչ ջոգ։ Լավ, քեզ գագու։ Կարելի է ձեր այդ համբուրել։ Արա մերն եմ ես քո անկեղծ կյանքին, արա ցավը տանեմ, արա ախպերս։ Արա Տղեկ ջան, ու սրանից հետո, արա սրանից հետո սենց պիտի մենք իրար բարևենք, ախպերներ ջան։ Հիացիբե, յակցիբե դու, դոլգի մի դարոգը մի… Ստոպ, ստոպ։ Հրաջ, ասացըտ կեր ժամը անցել է, չես ուզում կարգան։ Չէ։ Կանգնի գնա, արի կանգնի։ Իչեպ Նարյադի վերջը դու ես կանգնի։ Չէ։ Եկտեն ես։ Արա լավ է, մի հատ ինտելեկտուալ հաղորդում չկա, մարդ գցի նայ, որ ալիքը փոխում ես, չլուտ չպլաղ, ինչ-որ հարարացներ են այ մարդ։ Յանի ինչ, հա, ով չի գիտի որ ունես, հա, ով չի ջոգում, որ է տարեստական, հա, արա լավ է։ Ինտելեկտուալը թողած մարդիկ ինչերով են տարված։ Էլի հետույք, այ մարդ ամեն ուրբաթ հոգնանք այդ հետույքները նայելով, էլի բաղնիկում սաղոր, արդեն զզվա ամեն տեսակ հետույքներից։ Որը լավ սրանք ուրիշ բան չունեն ցույց տալու։ Այ աղջիկ ջան, դուրս մի արի այտենց վարտիկով, դրսում ցուրտա կմրցես, գոնե վերևդ մի բան քիցագդ։ Չէ դենա հիմա աղջիկը, ասես չասես մեկա, մեկա տենց չլուտ դուս ա գալու։ Դե հա, ինչ, ինչ, ումա պետք, որ այդ հետևը տտենց շարժում ես, դիցնդե, դիցտե, ումա պետք, արաս ասես, ինչ է կեզ տվում, որ սաղ պտի կո հետույքին նայն, առանց հետույքը շարժելու նույն բանը երկի, դու ես ձեր։ Դո կոմոց, այ վայրենի դեմը տաղջիկը։
Ոչ հարգանք կա, ոչ պատիվ կա, վայրենիների նման սաղորը թողես, ով լավ է։ Ոնց է ասում հերթապահությունը, Մինասյան։ Ինչպես, միշտ շատ լավ է։ Տեսնենք ինչ են անում մեր սիրելի տղաները։ Ես անամոցին դայի։ Մխո։ Մետա մխո։ Սրան այվ սուտքունա դալիս է։ Արևշատյան։ Արևշատյան։ Այո։ Այո։ Այո, մենք ես լսում ենք։ Ես ինչ ես նայում։ Վայ քորը։ Մետ ուշ չի արի այդ տղա։ Այո։ Ինչ այո այդ տղա։ Ես ինչ ես հերուտնածով բերել տեղաշորիտ մեջ դրել, հա, Արևշատյան։ Ով։ Ես։ Շգիրեմ, դու կիմանակ, պարոն Վարդենյան։ Հնա ես չէ խոսում է։ Մինասյան, ինչի հերուստացու չեք տարել, հեն ընջանից։ Նայեցիք լուրեր, լավ արեցիք, հետո տանեիք են… Մելիք Սեթյանի սենյակ։ Ես եկուսը չեշտեմ, երևի մոռացել են տանը։ Մոռացել են, հենց դիտմամբ էլ թողել են։ Պարոն Վարդենյան, իհեճուկ մենք ոչ մի բան դիտմամբ չեն կարել, ու խնդրում եմ անջատեք ես տեսարանները, չեմ կարողանում կետ ունենամ։ Ուրեմն լսի Արևշատյան, ես դիպվածի համար երկու արտահերթ ես տանում, հասկացար, երկու արտահերթ։ Բայց պարոն Վարդենյան, ես ախր լավիվ ուրիշ բան էի նայում, յանի ոնց որ սենց մեր չուչեն կողի չուչի հետ սենց ստիկով կայրել, ես սենց խառը արիշ վերիշների մեջ էինք արդեն, դու դու դեմփոց մեկ էլ դու կտե արթնացրիք ինձ։ Մինասյան, ստեղ կարգավորի արին ձեգուցի, հա, լսում եմ։ Կինո թատրոն են սարքել, ես ես կինո թատրոն չուրս կտան։ Ես ինչ ես երեմ, մխո։ Մինաժան, ես եկար եմ նույն հարցը տամ, բայց չգիտեմ ում։ Ես իմ ով արես, այ աղբենյակ, ես իմ համար քնած եմ եղե, զարթնատենը մեզ ես տե դրածա, մի ինչ իմանամ ով արե։ Դաժ ինձ թվաց դուք եք դրե։ Չի հասկացա։ Հլե հանե դուր։ Արե։ Ամբոլանձին է։ Արե։ Մինոր ջան, ցավը տանեմ, ես բան չեմ արել, ես կբացատրեմ ես, ուրեմն ի՞նչ պետք է բացատրես, ու տելևիզորը պետք է արել, ես թե պետք է բացատրես։ Դու այ եպիրախ, ես ի՞նչ ես արել։ Ախ, մուրս պայծառալի։ Հեմբո, ես քեզի սոր համար կպատժեմ։ Ամեն ինչի համար քեզի ներել են, բայց որ արդեն ուրիշի գլխին կսարկես, դիք լավ չէ։ Դու էդի հելը հե՞, չէ։ Ամենավատն է, որ իմ սուրբ անկողինն է պղծել ես, դոդոշը։ Արա, հեմի դու սա գալիս արանք ինչ արին, չարին, իմ անկողնու մեջ արին, հա՞։ Մի անկողին, որը պատկանում է ինձ, որը մաքրամաքուր է ու անապական, ես մունդարը մի քանի վարկյանում յապականեց։ Լավ, դու էլ քնի, դու էլ տելևիզորը առ ու արի կապսյուրկա։ Մարդուն է քնից հանեն, ասին երկու արտահերթ ես տանեմ։ Փուֆերը, փուֆ, իսի մերջակալնյակ չերը, իսի գոմը, ուվը հիկավ ստերը։ Что случилось, братан? Эйч, Гарик ջան, эйч, դու մուշ-մուշ քնի, հա, բան չի լի, աղջկիկն էի նեկի։ Ուր էի նեկե։ Ե, իտ աղջկը անուն լսիր, հա, արը։
Թեպով սուս պուսքնի բայուշկի երեկանի չեմ եկ էդ իկամոլ աշկերըդ կարգապ կծե։ Այդրա չեր կրնա մի անգամից ելներս էր, հայ ես եմ էր է, մեջը դտկան տղամարդկություն չկար։ Հասկացա, ոս տե չեր տղամարդկություն, իմ մեջ վամբողջ ներսս տղամարդկություն ա լծված, Մինաշ ջան։ Դու բեն տեղենք ու երեսիցը դերկատ արդայր ստացավ, խաբար ես։ Է, հիմա չես կարա, ասես, որ արդայր չտան։ Չենք կրնաս ես խոր օրախպեր ես եվ Արտանյանը։ Լսա ինչ խեր ես, սկզբից տարել ես տեղի այդ մեջը նայել ես, հա, հետո լսեց իր մեր ծեները, վրաստ իր մխոյ ոտների տակ։ Չէ, տենց բան չի եղել։ Ինչ խեղը։ Սկզբից դրել էի մաճակալի վրա ու ալիքներն էի փոխում էլի, որ մի հատ նորմալ ինչ-որ բարոյական մի հատ ալիք գտնեմ։ Հետո որ Վարդանյանի ձենը լսեցի, ես վերցրեցի, ուզում էի տանեի դնեի տեղը, այն էլ չհասցրեցի։ Նոր այդ ժամանակ արդեն նոր դրեցի մխոյի մաճակալի մեջ։ Ես ո՞ սկզբից չեմ դրել։ Ախ, սկզբից չես դրել։ Չէ, չէ։ Ա, ես էլ իմացա սկզբից ես դրել։ Այդ դի ուրիշ բան, լավ բրձար։ Ջպտաս կկել է, մարս կայշը գնակնելու։ Մինաշ ջան, ասում եմ, բայց վաղը ինձ ոնց ես պատժելու։ Վաղը կուկակ իմանաս։ Չէ, ես ուղղակի զուտ հետաքրքրության համար եմ հարցնում։ Զուտ հետաքրքրության համար մի հարցրա։ Ասեք, կապելու ես տանգի հետևից քաշտա՞ս։ Չէ։ Մցնելու ես պուշկի մեջ կրակ ես։ Չէ, ես եկուց ու հետույքդ պետք է ճիպոտեմ։ Լավ, էլի Մինաս, այդ հետույքներից արդեն հոգնեցինք, դա մի քիչ արդեն ծեծված թեմա է, հասկանում ես։ Մի հատ ինչ որ ուրիշ ավելի լավ բան կարելի է մտածել, ինչ որ սավրի մեննի օտ, էլի, ասենք կարելի է դու ինձ գցես կարտոշկա կրպելու ստանոկի մեջ, թող մի հատ լավ քաշիս քերթի, էլի, մաշացնի, ինչ ասիր։ Լավ, դու կսերդով դեյանը։ Դե, ես գնացի, քեզ բարի գիշեր, ես ասում եմ բարի գիշեր, չնայած քեզ քնել չի կարելի, գիտես, չէ՞։ Ինձ բարի գիշեր, բարի երազներ, քեզ էլ ուրախ ժամանց։ Լեկուս դուսը պացվի, ես քեզի ուրախ ժամանց խոսք ուտամ։ Հաջան։ Հեչ, հեչ, գնա։ Հետի չի հետաքրքրում, ասա թոգա կայնի։ Ինքը կփոխարին կես ժամ կանգնել է, երբ որ կես ժամը կանցնի, կգա կկանգնի։ Ես ոչ մի ռոպե ավել չեմ կանգնելու իր տեղը։ Չեկավ թողելու եմ գնամ։ Ով ուզում ա կանգնի։ Ո՞նց թե չես կանգնելու։ Ո՞նց կարաս չկանգնես։ Այդտենց։ Հրեշ դու ոչ մի տեղը չես կարա գնաս։ Յա, այսպես ասիր էլի։ Անեն ճասես, լավ է, տոշնի սա։ Մսկ մտածես դու այս տմբուշկետ կրնաս տողնաս դիցերտես, հա։ Այս ինչ մի նենց եկակ, ընկեր ջան։ Այս ինչ մի անհասկանալի բան են լսեցինք դրա համար եկանք։ Օրա պա էս կանգնեն։ Ասել են երբ են փոխելու։ Դե վերջացավ։ Սպասի միջև կգանք փոխեն։ Փոխելու վախտը շուտվանից արդեն եկել է։ Փոխելու վախտը ես կասեմ։ Տապես չեմ պատրաստվում իր տեղը կես ժամ ավել կանգնեմ։ Բա ինքը ո՞նց կանգնեց։ Էդի շետը գրում։ Արդեն այդ կարգի, հա, առաջ։ Հա, այդ կարգի։ Հարց չկա։ Եկեք տեղեք։ Եկեք։ Եկեք թող չկանգնի։ Երկու րոպեի շեկավ ես գնում եմ։ Ձեր հարաճի ինչ է իմացել դու։ Վրաշն էլի։ Մեր ֆազանուտի ինժերնա պետք է յորդա տանենք։ Ասում եմ Սևոն քո փոխարեն կես ժամ կանգնել է, ասում է ինչ չի հետաքրքրում, թողը կանգնի։ Լսում էի։ Սևոնի կանգնի։ Սևո։ Մինչ ցեցինք դեմենք ոչ կանոնադարային հարաբերություններին, պիտի տնե Եվրոպե 1 գորա, հա՞։ Տղեք, այս հարցը թողեք իմ վրա։ Սևո։ Սևո։ Սևո, գնում եմ, ով ուզում ա կանգնի։ Էս ուրա։ Ես իմ հասանելիքը կանգնել եմ։ Ո՞ր տողնից կերտաս։ Հա հրաշ։ Ախպեր, բա ինչքան ձեն տան, որ կան փող են։ Արմա, փողելու վաղթն է։ Չէ։ Ո՞նց չէ։ Կանգնիս ենք այն ժամանակ, մինչև հերթապահը որոշ։ Սամուս տեղա։ Չէ, մի քիչ ժամ առաջ շտապ գնաց։ Լավ, առաջ։ Կանգնիս ենք, մինչև հերթապահը որոշ։
Ասում են Հակոբյանը вообще չի երևում, հա, աշկովս չի ինքը, գիտես։ Ոչ էլ են Ջամշոյանը։ Դրանք ուր են կորել որ։ Տեսնող եղել է դրանց։ Հա, Հակոբյանին ես էլ շուտ վայս չեմ տեսել, գիտես։ Այն Ջամշոյանն էլ ինչ-որ քննություններ պիտի տա։ Դե աշխատելու այդ միաժամանակ ենթասպայի կուրսեր է ասում, չէ՞։ Դա չէ այնի, որտուս քննություն տա։ Ինչի՞ չի կարա որ։ Էրե։ Իս Եթե երտիս մասին ինչ ես մտածում որ։ Հայ քեզի բան ինչ պիտի մտածեմ, բարի վերակարգ քեզ։ Ասում է բարի վերակարգ քեզ էլ է։ Արա այդ բարի վերակարգը ես եմ քեզ ամբողջ սրտով ու հոգով մաղթում, կետս կկայնես էլ է։ Չհասկացա, բայց Վարդանյանը քեզ է ասել, չէ։ Բայց դու կետս իրեն կասես որ դու ես էլ այդ սադիստը։ Արեք շարվեք։ Ինչ կա որ։ Վարդանյանը շարում, շուտ արեք։ Էհ, կեքրես։ Ես քեզ տինեմ հմբու։ Ցգաստ։ Ազատ։ Ազատ։ Իմ սիրելի երկրորդ վարդ։ Իմ շատ սիրելի երկրորդ վարդ։ Ցես։ Ես ամի բայր կասեմ լրիվ կուրեք։ Ամեն դեպքում հաճելի է, հա, լսել է տենց բաներ։ Հա ժակի, հա հա ու հա, հա հա հա։ Լավ էր, դու եք ուրեմը գնում եք, լավ, լվացվում եք, սապրվում եք, պատրաստում եք, որ եսա գալու են ձեզ լուսանկարեն։ Եա, ջան, էտ են չի հիմա են լուսանկարում, ու։ Ինչի հիմար։ Ճիշտ այդպես։ Գնացեք, պատրաստ եք, մնացածը ետով կասեմ։ Բերում Վարդանյան, ես թիմայից դուս խոսք ունի ասելու, համբարձում է։ Հա, համբարձում։ Չէ, ես թեմայից դուր չէ, ես հենց թեմայի մեջ խոսք ունեմ ասելու։ Ուզում եմ իմանալ, այդ որ լուսանկարում են, մեզ ոտից գլուխ են նկարելու, թե մենակ տենց այսքան մաս է, էլի գլուխները։ Ես կասեմ, որ քեզ ոտից գլուխ նկարեն։ Լավա։ Ճիշտ այդպես։ Դե պատրաստվեք։ Դու էդ պետի ասեիր էրը։ Է հա։ Սմհը, էրը ես ասի թեմայիս դուրս բենքը, դու չջոգիր է թեմայիս դուսը որ նա ասել էլ էի։ Է հա դե վերակարգի պահով չես ասում։ Էրը եսի դենդելուշ է լրիվ, գիտես։ Այ մարդ, հասկացանք, էդ թող մնայիս, հետո էդ հարցերը կլուծեմ։ Հիտու չկը, հինց հմի։ Հա, էդի թողիք հետո, կելը գնակ պատրաստվենք։ Էրը, նկարին ինչ է, յանի խին նկարում էրը։ Նկարին էլ հելև ոչի, չէ, նկարին էլ հետ, լուս է նկարին, էդի վապշի։ Հել կարղա մեկ նու մեկը ռոզիսկի տեկա մեզնից։ Չէ հա, ինչը ռոզիսկի մեջ, այ աղբեր։ Ես միատ ուրիշ տարբերակ ունեմ, հա։ Որպես ստայլ ոչ յուրահատկություն ունեցող զինվորներ, հա, ուզում են նկարել ամսագրի համար, հա։ Դու ինչ ամսագիր այս թայլ։ Դե լավ է, մեր գլյանցիկն է, թող խոսա տինենք էլ ինչ ասեն։ Դե էդ իմ կարծիքն էր։ Այսինքն մեզանից կարող է հարցազրույց է վերցնել։ Չի բացառվում, որ նաև հարցազրույց վերցնեն։ Էդ հան մոռացար։ Ա, ինչ հարցազրույցը։ Ճիշտ է ասեմ տղին, ինչ հարցազրույց։ Ինչ հարցազրույց, էլ ինչ են կարել որ հարցազրույց։ Ե Այս հարցազրույցն ինի խպսպայիները, ինչ կերցիք եք մեր մասին, ինչ կերցիք եք ձեր մասին, գիտեք ինչ, ես կերցում եմ, իսկ ինչ պլաններ ունեք, ես ապագայում պլաններ ունեմ, ասենք համերգներով հանդես գամ Ճնգլստանում։ Ճնգլստանը։ Հա, Ճնգլստանում, յանի դու ես էլի տենց ասում, գիտեք ինչ, Ճնգլստանում իմ երկրպագուները ինձ են սպասում, իսկ ինչ հոբի ունեք, դե իմ հոբին իմ երկրպագուների հետ շփվելն է, իսկ Որ երկիչին կամ երկչուն եք ամենաշատը սիրում, գիտեք ինչ, ես նենց արտակարգ ձայն ունեմ, ես իմ ձայնը, որ լսում եմ ուղակի վատանում եմ, էլի, ես ձայնիս մեջ հոգի եմ դնում, թե ոնց է կար այդ հոգին դնում էրը, էլի զարմանում եմ, ոնց են այդ հոգին դնում մեջը։ Ես գիտեմ, ասեմ ասենց, աչքերը սենց կկոցում են, հոգին գալի, ինքը իրան դնում մեջը։ Ճիշտ ես ասեմ, կարող է հենց ինձ դնում եմ, գիտես։ Ունեք դու կարես հոգով երկես վարուշ։ Դու ես շատ իմանում։ Հելի մի հատ փորձի էլի աղբիրը գնդինենք ունց է ստեցվում, մի հատ ես հոգով կարամ չար տղեկին տպեմ։ Հեղում է կասկացում,
Հենես կտեպես հոգին կելնի մեջից իտ խեղ չարիվի։ Իս դու չխնդես հավապ շի հումուրների վրա։ Մինչև չետաս վերակարգը վրիցս չհանես, արա բողնացելի, հումուրներիս վրա հանգաս չխնդես հմբու։ Եվ այկ եսի բան կողումորների վրա ով էր խնդում ոս։ Ես ապավենի ծիծաղի վրա ծիծաղը սեկավ, թե չէ քեզ որ դեից հումոր որ։ Ավքել է գնացին։ Ես քեզ ուղարկելու եմ ճնգելստեր, այդ ու տես։ Մինասը որոշել է դրանց սխմած պայ։ Ավը ճիշտ է, մեկ-մեկ պետք է։ Դեսար ինչ է խելոք շնորհքով կանգնամ։ Խելոք սուսիկ-պուսիկ առանց ավելորդ դժվարությունների։ Դե հրա չսիրում ա, որ իրան ասում են։ Մինչև չես ասում, չի անում։ Պետք է անպայման ասես, բզես։ Այդ բզելը լավ միտք է, բայց ոչ կանոնադրային է, այ մարդ։ Բզես, հա լավ է, պես բզես, պետք է մնա վրա չաչա։ Ամոս տեղ ապել այս զորամասում ամենաուժեղ տղերքն են։ Մինասը, հետո Մելոն, Ռշտունը, Արտյոմը, դու Սամիմ Սաբոյապեր։ Կակ, բայց ֆրստելու շատ ուժեղ ես, հա։ Երեք ինչի՞ չթողեցիր Մարութիս հետ մի քիչ շփվեի։ Արա, հո դու տապոր չես, արա։ Չես հասկանում, որ այդ աղջիկը քո համար չի։ Հենց իմ համար է։ Ապեր լուրջ դուրը տեկել, հա։ Ամբողջ գիշեր չեմ քնել, իրա մասին եմ մտածել, դու ասում ես լուրջ դուրը տեկել, հա։ Իրա ծիծակ կոշիկներով հնենց ա մտել սիրտս այդ գյադեն։ Աունը ոնց էր կակ։ Հովո։ Հա, Հովոն։ Արա, բայց ինչի են այդ աղջկա աունը Հովո դրե։ Ապեր, էդ իրա ածականն ա։ Ածական է։ Հա։ Բայց ինչի։ Արա, լսի, ես մի հատ Հովո անունով տղուի ա սիրել, այս տղեն էլ սրան բանի տեղ չի դրել, դրանից հետո իրա անունը մնացել ա տենց Հովո։ Ես իմացա, ինքը այն աղջիկներից ա, որ սիրահարվում են ամբողջությամբ ու նվիրվում իրանց սիրած էակին, այնքան, որ նույնիսկ իրենց անունն են փոխում։ Հետ ապեր, շուտով իր անունը կլինի Համո։ Ապեր, ինձ տղեք ազդին, որ գամ քեզանից մազերի ժելե ուզեմ, հիմա եկել ու ուզում եմ, տուր։ Կանկրետն ով ա ուզեմ։ Կանկրետնի Մխոն։ Մխոն, դե գնա Մխոյն ասա, որ իմ ժելեմ պրծել ատո քաջիկից ուզեմ։ Խի քաջիկը ունի։ Դե ոնց որ ես ունեմ, տենց է քաջիկ ունի էլի։ Հարց չկա։ Արի, ես ոնց եմ սիրում ես կողի սանրը հանդերումը, չիստը տղու սանրվածքը էլի։ Չէ, ես չեմ սիրում այդ սանրվածքը։ Վայ, բայղավ դավի, ես օրինակ երկու սանրվածք եմ ընդունում, մեկս ինձ առաջ, մեկն էլ այս ինձ կուղ, ես ինձ գծով որ բացում ես, էլի, այդ գիծը իրա մեջ խոդը փիլիսոփայություն ունի, հասկանում ես։ Այդ գիծը կյանքի ճանապարհն է, այս ինձ գնում ստի հասնում ա բախտին։ Ստուց արդեն բախտավորվում ես, ուր ուզում էթում ես, ժոգիր։ Հետո էդ որ բախտին հասար, դրանց հետո գիշ չկա, որ շարունակես։ Չի ուշկը, դրանից հետո ես ճանապարհը դառնում ա լեն եկա տավաս, ժոգիր, ուր ուզում էթում ես։ Ապեր, ասեցի, ասեց իմը պրծել ա, քաջիկից ուզեք։ Բայց քաջիկը ունի։ Դե որից որ ինքը ունի, նրանից էլ քաջիկը, որից որ քաջիկը, նրանից էլ ինքը, մի խոսքով որից որ ինքը, նրանից էլ քաջիկը։ Ինչ է խոսում, էր այս ուցիկը ծեծը։ Տենց ասեց, վայ։ Հետի գնա քաջիկից ուզի։ Է, հարց չկա։ Արա, ժելի չգաս։ Գժանոց էրը։ Քաջիկ, չիկ։ Ի, ես որ մեծ ես տվել եմ, է։
Լավ, հլա դնջացի, վրաս եմ, միա չուտ բան ասեմ գնամ։ Հլա սրա խոսելը նա է, արայի յապ, հլի մետք ես հավակի էի հոյ բոլոս։ Լսի ես վրաս եմ, իյը, ասմեմ մազերի ջել են տուր, միա տանեմ չուտ գամ։ Ինչ ջել է, մած կամ որ ջել եքսեմ։ Բայն գարիքին էլ մարջ չկայինի ոնց ա կսում։ Հմբլո ջան, աղբոր պես գնա, հա, գնա, ես քո ներվերը չունեմ։ Ասմեմ տուր, վայ, տղիկն են ուզե։ Գնա ասեցի, ես չեմ ուզում, նկարի մեջ ջղային դեմքով դուրս գամ։ Չհասկացա, հիմա գնամ տղեկին ասեմ, այդ քդիպը չի տալի, հա։ Փու, արա չկա, ես Գարիկը Վարդանյանը, ոչ մելով կա, հետ իրենքս չենք կարել դրանից սկսենք, հասկացալ, որովհետև այդ մազերին են քսում, իսկ մենք մազ չունենք։ Հասկացա, որ մազերին են քսում, որ ճակատին չենք քսի։ Գնա ստեղից։ Հիմա ասում ես Վարդանյանը ունի, հա։ Գնա ստեղից, ասեցի գնա իմ մոտիկ, գնա։ Հելա տո։ Հելա բարա։ Ես քու։ Թող կտակ պարոն Վարդանյան։ Ճիշտ ասած հետ չէի ուզի, բայց դե ճարս ինչ։ Դե հիմա գամ թե չէ։ Արի։ Պարոն Վարդանյան, շարքային համարձումյանը ներկայացել է ձեր հրամանով։ Բայց ես քեզ չեմ կանչել։ Ոչ, դուք չասեցիք արի։ Բայց դու չասիր կարելի է։ Ճիշտ այդպես, դուք էլ ասեցիք արի։ Նշանակում է, որ ես եմ կանչել։ Չէ, պարոն Վարդանյան, եթե ես ինքս իմ կանքով մտնեի գայստեղ, այդ կնշանակեր, որ ես եմ եկել, բայց եթե դուք ասցիք արի, այդ նշանակում է, որ դուք եք կանչել, ոնց որ տրամաբանորեն տենց ա դուրս գալիս։ Համբարձում, եթե ասելու բան չունես, գնա, ես քեզ չեմ կանչել։ Ունեմ ասելու։ Բա ասում ես, ես եմ քեզ կանչել։ Չէ, պարոն Վարդանյան, ես թղկծրի դուրը, չէ՞ սկզբից, հետո որ հարցրեցի, դուք ասեցիք, որ… Այդ տղա դե էլի նույնը մի կրկնի, ասա, ի՞նչ ա եղել։ Պարոն Վարդանյան, ասում եմ, դուք ձեր գլխին ինչ եք քսում։ Չհասկացա։ Չէ՞ թե, հեն ի՞նչ ա ունես, ժել էի, ի՞նչ ա, ասում եմ, եթե այդ դրանից եք քսում, տվեք տանեմ, տղեկն է քսեն, էլի։ Ի՞նչ։ Հա, դուք մուս եք քսում։ Մուս։ Համարձում, ով է քեզ ուղարկել իմ մոտ, ասա քանի բոլորի կաշին չեմ քերթել։ Պարոն Վարդանյան, ոչ մեկ չի ուղարկել, ուղղակի ոնց որ տենց խոսակցությունից խոսակցություն բացվեց, ես ասի կամ հարցնեմ, կարող ա ձեր մոտ լինի, ես տես եկա ու… Ո՞վ ա քեզ ուղարկել իմ մոտ, համբարձում, առաջ ընկի։ Պարոն Վարդանյան, բայց ոչ մեկ չի ուղարկել ինձ։ Առաջ ընկի։ Դե հիմա ինձ ասեք, թե ով ա ձեզանից ժել է ուզել։ Ես, պարոն Վարդանյան։ Այ ապրես, ապրես, որ տենց մի անգամից խոստովանում ես։ Քեզ փաստորեն քիչ էր, հա, երկու արտահերթ։ Ոչ մի կերպ։ Ինձ թվում ա քիչ էր։ Բայց ինչի՞ է։ Բայց ինչի՞։ Հումոր ես անում, հա, քո արևին։ Դες փոստեր ես անում, էլի։ Չգիտես որ Վարդանյան դες բանը չի ծերում։ Չէ, դե ճիշտ ասած դες թեթևի մեջ հումոր արել եմ, հա, բայց ասենք, էդի անմեղ ներքինով ա եղել, պարոն Վարդանյան, դες ուրիշ բան։ Անմեղ ներքին ցույց կտամ քեզ։ Եսական նկար են գնան։ Քեզ անհատական դասեր եմ տալու անմեղ ներքինով։ Արա, բայց ինչի՞ է։ Այ քեզի բան, ոչ թե ինչի, ոչ թե ինչի։ Բա գնաց Իրանից ջել է ուզեցի, չէ՞։ Հա, հենց դրա համար։ Ո՞նց էր։
Այդ լղի դամբուլա։ Ուս, դու գնացի ասել ես Վարդանյանի ժելի դուր մխոյի համար։ Ես ոչ մեկի անուն չեմ տվե։ Ոնց իմացա, որ ես եմ ուզերը։ Հնոր դու ասեցիր։ Արա հմբո, ես գիտեի դու տղեկից ես, ուզեի ինքն է տեսել արա։ Հիմա ես քեզ ինչ անեմ, արա այ փայտոջիլ։ Բայց ոնց ախելքի չէ գնաս իրարից ուզես։ Ինչ քաչիկ ասես։ Արա ես քեզին այդ քաչիկին էլ ինչ եմ անելու հմբո իսեր։ Դե ասենք հարցեր դուր, հա, որ պատրաստ լինեմ։ Հեսա որեկան հաստատ հարցեր են տալու այդ ամսագրի համար, հա։ Դե խոսքի ուր դու տղա ես։ Չէ, այտենց չէ, ավելի սենց շոու բիզնեսային, հա, ոնց որ սենց ոնց հայտնի մարդու հետ կխոսայիր, հա, ինչ առաջիկայում ինչ պլաններ ունեք, այդ այտենց բանի մեջ, հա։ Խոսքի առաջիկայում ինչ պլաններ ունեք։ Դե անձնվիրաբար ծառայել հայրենիքիս ու վերադառնալ ծնողներիս։ Խափում ես, դու հիմա անկեղծ ես։ Դու մենակ հարցեր տուր, հա։ Լավ, ի՞նչ հարցնեմ։ Խոսքի սնունդիս գո ես։ Այո, ու ամենակարևորը, որ սնվում եմ ռեժիմով, որի շնորհիվ թեթև չաղացել եմ։ Էլի սկսիր ստերը, դու ուրա թե չաղացել ես։ Ապեր, դու հարցեր տուր, հա։ Ասենք խոսքի տղեկետ շփումը բանը ոնց է, շփում կա թե ամեն մեկ իր յանքաշած ապրում է։ Չէ, տենց մենք բոլորով ընկերություն ենք անում, հա, ոնց որ սենց ասած մի ընտանիք լինենք, էլի։ Էլի ստերա սկսե, ում էդ էս ընկերություն անում, որ ասում ես ընկերություն, ընտանիք, կամ ընտանիքում ու քուր չի լինում, լինում է, բա ուր է քուր, ստեղ աղջիկ տենում ես։ Ընտանիք, բարոն Վարդանյան, ախր, էդի թյուրիմացություն է եղել, խոսքը ձեր մասին չի եղել, էդի լերի ուրիշ մամեն դա եղել, ոնց ասեմ, ախր ես ինձ ոնց կարեմ, թույլ տամ, ձեզանից ժել է ուզեմ։ Ինչի չէր կարաններ որ, ես երկրորդ մաշնա, ստեղ ամեն բան հնարավոր է։ Իհա ես համամիտ եմ, ամեն բան հնարավոր է, բայց ոչ տենց բան, պարոն Վարդանյան, ախր դու գիտեք մենք ձեզ ինչքան ենք հարգում, սիրում, Իդ քանով հանդերց ոնց կարամ ես ինձ տենց բան թույլ տված լեմ, ախր պարոն Վարդանյան, եսի ոնց որ հոգու խոսք եմ ասում, էլի։ Լավ, ես հիմա պատրաստ չեմ քեզ լսելու, կլուսանկարվեք, կվերջացնեք, նոր կգաս։ Լսում եմ, բայց հաստատ իմացեք, որ տենց բան չի կարելնի, պարոն Վարդանյան։ Ազատ ես։ Լսում եմ, բայց հաստատ իմացեք, որ… Ասեցի, ազատ ես, գնացեք, շարվեք, որ կարվեք ստուգեք։ Կով եմ պատրաստեմ։ Սիկ ինչ է։ Կոնը վերը։ Վերել ես էտ տաս։ Հա։ Մնացած նուրա։ Ես են այնչ, որ ինձ նվիրել ես։ Սիկ թույն նվեր է, գայդին նվեր է, սոր կող նուրուշել եշպան չի երևա, չէ։ Շատ լավնա, գրկես կքնես։ Ապսուս է տարակից արդեն անցել եմ, կոնե անցած չապացեիր, բանում կարելի երանել։ Կով եմ տիխում ենք։ Իսկ դու մտածել ես իմ ասացի շուրջ։ Որ ասացի։ Դե եմ, որ ասացի, որ ամուսնանալուց հետո ծնողներից հետ առանձին ենք ապրելու։ Սուսիկ, այդ հարցը արդեն քննարկած է, մտածած է ու քննարկման ենթակա չէ։ Այսինքն միասին ենք ապրելու։ Միանշանակ։ Մատնիկը արդեն տվել ես։ Ուրեմն քեզ բարի բախտ։ Քեզ էլ, ինչպես նաև բարի երազներ։
Ես ի՞նչ ա ձեր վիճակը։ Մենք պատրաստ ենք։ Դենը կարի։ Ուրեմն ես գնդալիկ բոկոնիկը մտնում առնին, ասմա գլխին խփել չկա։ Ո՞նց էր ինձ նայում։ Մելոն ապեր։ Սևակ, տարածքը պետք է մաքրեք, որ ես վերակարգը հանձնում եք։ Իսկականից մաքրած չի։ Մեսա կգամ։ Մաքրած էր դուրս։ Հա։ Ճիշտ այդպես։ Էի ասում եմ ճիշտ այդպես։ Իսկապես։ Հլը դրա խելքին է, էլի։ Բադեր որն է խփի, ասումա գլխի խփել չկա։ Բոլորն է գիտեն, որ երկու եղբայրներն էլ գժվում են քո համար։ Շանթը ներգրեցնում է։ Ուզում եմ, որ մեզ ոչ ոք չխանգարի, որ մեն երկուսով լինենք, որ վայելենք քեզ։ Դու նրան սիրում ես։ Հա։ Չես սիրում։ Նրանցից յուրաքանչյուրի սիրտը լի էր պատանեկան սիրով եւ պարզությամբ։ Ու երկնենք, որ ամեն տարի այս օրը այս նույն վայրում կհանդիպեն։ Նրանք բոլորն էլ հավատում էին եւ ապագային եւ երազանքներին։ Ուզում եմ, որ մի օր աշխարհը բռիս մեջ լինի։ Ուզում եմ դառնամ լավ իրավաբան։ Իսկ ես ուզում եմ դերասանուհի դառնալ։ Հավատում էին եւ դարձան, հավատում էին եւ ստացան։ Եվը նրանցից մեկն էր։ Ամենաուրախը, ամենասիրվածը, ամենանհոգը։ Քանի դեռ Եվա! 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 Միակն թերթում փոխվեց նրա ճակատագիրը։ Կյանքումդ գոնե մեկ անգամ խելամիտ եղի։ Հեսա նստած ո՞վ է ձեզանից ավելիսում, ասեի։ Անցյալից նրան մնացին միայն հուշերը եւ սերը, որը դեռ վերադարձնել է։ Հարցիս պատասխանը ինչի վերադարձար, Եվա, ինչի համար։ Դու չես կարող ամեն ինչ ունենալ։ Այն դեպքում, երբ ես ոչինչ չունեմ։ Իսկ տերիների մութ հեջերն ու գխնիկները հետապնդում են նրանցից յուրաքանչյուրին։ Ուսումնասիրելով գործին կցված բոլոր դեպքերը դատարանը որոշել։ Մարդասպանին արդարացիք։ Ես ինձ երբեք չեմ ների դերիդ։ Չլինի մեզանից որևէ մեկին ես կասկածում դրան։ Վերադարձ գործրացի հետքերով։ Ինչի՞ ես եկել Եվան։ Գինոսա, Եվան։ Արմանի սիրունի։ Դու եկել ես ոչ թե մեր համար, այլ Ինչ եք մենք էստեղ։ Այս ձևով մեր խիղճն ենք արդարացնում։ Վերադարձ այնտեղ, ուր ապրում էին անմեղության դրախտում եւ վստահ էին, որ այդ դրախտը կուղեկցի նրանց ամեն օր։ Այստեղ մեր անուններն եմ գրել, որ ամեն տարի հավաքվելուց տեսնենք ով անել կա ով բացակա։ Ես սիրում եմ իրան։ Էդեմի գախտիկները, դրամատիկ հույզերով հարուստ նոր հերոստասերիալի պրեմիերան շուտով շնթի եթերում։